Հիմա պարոն Անտինյան, որ ես Դուք ձեր հայո եմ, ներկայացրեք, ինչ կապ ունի ինչ խնդիր դրանից կա։ առաջ ինչ եմ ասել, հետո ինչ եմ ասել։ Կարևորը նա, որ ես մարդկային Դե ձեզ էթիկան սովորական է խախտեմ, հայոյելը, հա, կարևոր չի։ Ձեզ սովորական է երևի հայոյելը։ Սովորական չի, Սովորական է, սովորական է։ Մատերդ քիչ տնկեք, ժողովուրդ։ Մի քիչ հավաքեք ձեզ, կառավարեք։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանի դեմքին, իր վարքագծին որ նայում են, մենք ուղղակի երևի անգլիական Ժեստիկուլյացիան ձեր ուրիշ բանի մասին է խոսում։ Բրիտանական թագավորական ընտանիքի ներկայացուցիչ, այդ ով է այդ Նիկոլ Մենք բրիտանական թագավորական չենք, մենք ժողովրդի մի մասնիկն ենք, ի տարբերություն ձեր Ժողովրդի, որին որ ծեծում եք ու մնում եք Մատերը Այն ժողովրդի, որի հետ կապը ընդհանրապես Դրանով դու վարկանիշ չես հավաքում։ Վիրավորանք չի, մի րոպե։ Չես հավաքում դրանով վարկանիշ, որ սենց բաներ ես անում։ Մի րոպե, ստախոս չի Նիկոլ Փաշինյան։ Ստախոսը դուք եք, որ, դու զգուշ եղի, այո, հենց դրա համար եմ ասում։ Պարոն, հարգելի գործընկերներ, ես։